Այո, Քոչարյան Սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են, մանրել են բադեն-բադեններում, հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Տանուլ են տվել դիվանագիտության դաշտում, տանուլ են տվել բանակաշինության դաշտում, ոտի վրա բանակի կենացը խմելով, զինվորի հացը գողանալով, տանուլ են տվել ենթակառուցվածքների և ընդհանրապես պետության զարգացման հարցում։ Սա 2017 թվականին արված վերլուծություն է, 2017 թվականին արված վերլուծություն է ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից։ Ինչ սա անդիմությունը չի ֆինանսավորել, սա իշխանությունն է ֆինանսավորել։ Ըստ այդ կրիտիկական ենթակառուցվածքների զարգացման տեսակարարքով Հայաստանի Հանրապետությունը պայմանական միավորներով 11 հաշվով զիջել է Ադրբեջանի դեր 2017 թվականին։ Սա իշխանական ֆինանսավորման արված վերլուծություն է։ Ընդ որում այս հաշվարկի մեջ հաշվի չեն առնված էլեկտրաէներգետիկ համակարգը, տրանսպորտը և սպառազինությունը։ Եթե սրանք ներառեին, այս հարաբերակցությունը կլիներ 21։ Հաջորդը, ուզում եմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձ անել։ Այլի նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմարդյունաբերական համակարգը սկսեց ձևավորվել միայն 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակ էր, որ օրենսդրություն ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստրվեց։ Ադրբեջանից 11 տարի ուշացումով։ Կառուցվածքային առումով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին, Ադրբեջանից 12 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ի տարբերություն Ադրբեջանի նախարարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր, ինչ դեռ Ադրբեջանին 13 տարի առաջ այդ ոլորտում նախարարություն էր ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկրի ուղեծրում 3 արբանյակ, որոնցից մեկը հետախուզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախուզական արբանյակ էր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական կղզիներում, Եվրոպաներում, այնտեղ, որտեղ հնարավոր էր։ Եվ ուրեմն պետք է արձանագրել, որ մենք պիտի ասենք, որ այո, նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում, պետությունը վերածելով մի մաֆիոս կառույցի, որը քամում է Հայաստանի կենսական միջոցները։ Ու այդ մաֆիոս կառույցները մինչև այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր, սկսած դատական համակարգից, վերջացրած ցավոք սրտի, մինչև անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերում։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կռիվ ենք տվել ընդդեմ այդ 20-ամյա դավաճանության, ընդդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայի։ Բայց նույնիսկ բուն կռվի և պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց պարտությունը։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով դավաճան, որ իրենց դավաճանությունը քողարկեն։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով կապիտուլյանտ,
որ իրենց կապիտուլացիայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլանտը դուք եք, դավաճանը առավել ևս։ Ասում եմ, 20 տարի Հայաստանը թալանած իշխած էլիտա է։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվ ենք տվել ձեր կապիտուլացիայի եւ դավաճանության դեմ, եւ ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա, հենց հիմա Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղիղ, սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո, Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա և մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ և հզոր այդ ապագա։ Շնորհակալ։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք այնուամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք քաղաքական հարց, որպես քաղաքական եւ ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետևականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե 3 կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է եւ կարծում եմ մենք բոլոր ամբիոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հրավիրենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տառապանքների եւ զոհերի թանգարան բացվել մի երկրում։